ինչ ակցիա եք իրականացնում։ Մեր հասարակության ստորացումն եմ ցույց տալիս, թե ոնց է Փաշինյանը վերջին 5 տարում ինչպես է մեզ ստորացնում, անգամ մեր կրոնն է դարձրել ստորացման ու ծիծաղի առարկա Ադրբեջանի համար։ Իմ այս ակցիան միայն այդ նպատակ ուներ ցույց տալու համար, որ հասարակությունում բոլորը համաձայն չեն այս տեղի ունեցող երևույթի հետ ու, չգիտեմ, մեր ձայնը պետք է լսելի լինի, որովհետև այս քաոսի մեջ թվում է, թե բոլորը համաձայն են, բայց պետք է չմոռանալ, որ ընդամենը 600, թե մոտավոր 700 հազար քաղաքացիներ են ընտրել Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ու Գարեգին երկրորդը դա մեր վեհափառ կաթողիկոսն է, մեր ազգի կաթողիկոսն է ու 10 միլիոն հայության կաթողիկոսն է, այլ ոչ թե 600 հազարի։ Ու փոքրամասնությունը պետք է չորոշի, թե ինչ է լինելու մեր երկրում։ Այս առավոտյան Տեր Հայկն էր եկել այստեղ պատարագ մատուցելու, բայց նրան, ինչպես տեսանք, թույլ չտվեցին եւ կարգալույծ հռչակված քահանան է պատարագ մատուցելու, այդ մասին ինչ կարող եք ասել։ Տեր Հայկը ճիշտն ասած ընդհանրապես ոչ մի բան չգիտեր, որ այստեղ ինչ է տեղի ունենալու, եկել էր սովորականի նման, ամեն կիրակի, ինչպես մենք պատարագը մատուցում ենք, հավատավոր ժողովուրդն էր նաև եկել, տեսաք, բայց պարզվեց, որ ինքը ուղղակի չի կարող, որտեղ այստեղ արդեն ուղղակի աշխատանքներ էին սկսել ու իրենք իրենց եկեղեցին, կարելի ասել, օկուպացրել էին, իրենք իրենց աշխատանքներն էին իրականացնում։ Զրուցել եք այստեղ եկած քաղաքացիների հետ Թալինից են, որովհետև մենք փորձեցինք մի քանի հոգու հետ զրուցել, ըստ էության Թալինից քիչ մարդ կա այստեղ, տարբեր քաղաքներից են եկել։ Իրականում մարդիկ ինձ էին մոտենում, որտեղ Թալինում շատերը ինձ գիտեն ու մեծ մասը ասում են, որ անգամ 20 րոպե առաջ SMS են ստացել մանկապարտեզի աշխատողներ, դպրոցների աշխատողներ, SMS են ստացել, որ արագ պիտի ներկայանան, այսինքն իրանք կոնկրետ նպատակ ունեն, որ մարդկանց պիտի հավաքել ու ցույց տալ, որ իրենք մեծամասնություն են, բայց իրանք մեծամասնություն չեն։ Ու իրականում այս բոլոր մարդկանց ես դեմ ոչինչ չունեմ, որտեղ ես խղճում եմ իրենց, որտեղ իրենք իրենց աշխատանքը չկորցնելու համար ստորանում են։ Կարելի է ուղիղ ասել, որ ստորանում են իրենք, չգիտեմ, իրենց պաշտոնը, իրենց դիրքը պահելու համար, իրենց խղճուկ աշխատավարձի համար գնում են այս քայլին։